Հունվարի 19-ին ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը Վաշինգտոնում հանդիպել է միջազգային հարաբերական ինստիտուտի նախագահ Դենիել Թվինինգին և Եվրասիա տարածաշրջանի տնօրեն Սթիվեն Նիքսին։ Հանդիպմանը քննարկվել են մարդու իրավունքներին ժողովրդավարությանն առնչվող մի շարք հարցեր։ Զրույց է ծավալվել հայաստանյան որոշ ոլորտների օրենսդրական բարեփոխումների շուրջ։ Կողմերը կարևորել են ժողովրդավարական արժեքներին միտված համատեղ շարունակական օրակարգի անհրաժեշտությունը։